Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Փարի Լուիս Սերեներ, այսօրվա ձրագիրը Փարի Լուիս Փաստապանի ձրագիրն է։ Փաստապանուհի Մերի Դերպարսյան, Փարի Լուիս։ Փարի Լուիս ձեզի։ Այս չափտվա ընթացքին բավական զանգերը ստացած ես, Կրասենյակ, ավելի մանրամասն կուզենք գիտնալ արևդրական հաստատություն կազմակերպելու, այսինքն բիզնես հասկացողությունը, որ իր դարբերակները ունին։ Եկեք մեկ-մեկը սկսենք, անոնք բացատրենք, որ անոնք որ զանգարեցին իրենց 2-3 հոգի հերացայնեց, advantages, disadvantages, ինչ ճամփա վերցնեն, որ հետաքրքիր է, որ մարդիկ կուզեն գիտնալ։ So սկսենք ամենեն բարձով, sole proprietorship, երբ որ մեկ անձ է, իրեն բիզնեսը կունենա, ինչ կուզելա, դունին մեջը պիտի լինի, ուր որ պիտի լինի։ Կառավարական ոչ մեկ ձևով բան չունի ունենալու, so state registration չի գա, federal registration չի գա, ինքը իր social security number-ով պիտի բանկին account-ը փանա։ Ստեփան Պարտամյանը գուզե գոր կորց գդարել, Ստեփան Պարտամյանը տրամադամ մեջ հաշիվ ունի, կան social security ունի, եւ գնամ արև դուր ունեն։ Այո։ Եվ արդյոք գոչվի sole proprietorship։ Բայց մեկ հոգի գնալու։ Այո։ So չես գնալ partner, չես գնալ ունենալ։ Մեկ անձն է, մեկ հաշիվ գրնաս ունենալ, բայց չունիս մտածելու, որ առանցին հաշիվներ բահես, մեկը բիչը մտածե, մեկը բիչը վերբերե։ Դեղական, ասենք թե Գաբրիս Գլենդիլ, Գաբրիս Փասայինա, Գաբրիս Լոս Անջելես, օրենքներ կան, ադորամորը պետք է թիմես։ Այդ մեկ բանն է, որ ադիբիլի սեի դիսադվանտեջը, գրնալալ ան սիթին, որ կորձ պիտնես, սիթին բահանչ է, սիթի բիզնես լայսենս։ Ամեն սիտիներ չի բահանչեր, հաս զինանգը բահանչ է, ինչ որ ես ասել եմ գլենդելը չի բահանչեր, որ զարմանալի է, բայց չեն բահանչեր, սիտի տաքսի վերապերյալի հարցով է ադիկա, but that's it, tax return-ը file գնես, նույն ձևի ինչպես որ tax bill-ի file-ն տուն անցնական profit and loss կունենաս, կու բիզնեսիտ վերապերյալ, deduction-ները դա ամեն ինչը կու tax-ը գելեք։ Ամենեն մեծ disadvantage-ը անշուշտ liability-ն է, ինչ որ բարդ կլա, բահանչը լա, թուն անցնականապես, բիդի ադորդ թիմացը վջարես։ Նախկան որ կործ ես կսա, ես երեկ հատ պնագարան ունեի, մեկ հատ արևդրական հաստահություն ունեի, որ վարձ կարնեի ադեղեն, և նոր կործ մեզ կսա, և հոտ մեծ գորուսներ գրեցի, ադիկա գրնա իմ պնագարանիս և ադարևդրական նորեն Ստեփան Պարտամյանն է, ոչ թե անձնական բիզնես է։ Արդեն ադ է ամենեն մեծ բաճարը, որ մարդիկ մույս տեսակ բիզնեսի entity-ները կստեղծեն, as liability impan, որ քիչ մանցալ շապադա, արչի շապադա խոսա corporation-ներով վերաբերյալ, ասա, ավելի մանրամասն կխոսեմ։ So հիմա եթե երկու հոգիով պիտի բիզնեսը փանաս, ադ արդեն եղավ partnership։ Հիմա general partnership-ը գրնաս պայմանագիր ունենան, բայց նորեն այդ պայմանագիրը պետք չունիս State of California-ին դաս կամ որևէ ուրիշ նահանգի մեջ ասնա։ So նորեն ադիկա անձնական բանն է, մարդիկ կան որ orally գնեն, միասին քեվաբի խանութ կփանան, երկուքը լիսը կստորակրեն, երկուքը աշխատավարձը կուտան։ Կամ մեկը կստորակրեն, միսը տրամը գտնեն, հետո դարիներով լավ կորց գնեն, հետո դեմ գուկավոր երը անհամացան գնան։ Կամ մեկնու մեկը կսկսի բաժնվել, գնի անհամություն գնա բիզնեսին վերաբերյալ։ I mean շատ բաներ կան։ So general partnership-ի մեջ, just like sole proprietorship, գնաք մեկա bank account ունենալ, հաշիվ ադանգ է, ինձինքիտ գնաս տրամը տալ առանց tax charge-նելու, so թուն վետ չունիս որպես employee register-ը լար, employee tax-էր դալ, sole proprietorship-ն ալանանգ է, so it's like taking an advance, դարվավերջ tax-էր պիրին ես, եթե մեծ կումար է, արդեն accountant-իտ հետ պետք է խոսիս quarterly deposit-ներն ես, ամենեն կարևոր բանը general partnership-ի մեջ, որ ես եթե anyone is doing it,
անպայման պայմանագիրը լա, օրալ թողչը լա, որովհետև հետո անհամությունը լա, մեկը եթե 100,000 փերավ, մույսնա իրեն ուղեղը փերավ եւ միասին փամստել։ Մենք ընդհանրապես հայերը ուղեղը արժապ կարևորություն չենք, դա տրամին կարևորություն ունի, դանք տրամ ունեցողը գսե ասի իմսե, ուղեղ ունեցողը գսե որ բացի ես էլ ուղեղը։ Ձո հարցեր կա, գամա լիստ ինչպես որ ասիր, մեկին աննով լա, մույսին աննով չեղավ։ Հիմա եթե ասանք անստական բիզնեսմեն է, general partnership-ի թուղթն է չի գա, լիսի իրեն աննով է շատ հեշտ գնա պոլիս կանչել և քեզի վրնդե այդ property-ը։ Սո զանազան պաներ գան, որ պետք են որ ինձ ինքնին բաշպանեն այդ հարցով։ Նոր են, usually եթե ադանք poorly organized են, ադանք հարցեր բիրի լա, բայց tax-wise ամեն ինչով ադանք benefit մը չի գա։ Liability երկուքին վրա է։ Եթե մեկ պարտները կնաց և կանտրակտ մստորակրեց և ադոր բատճարով գորս մի եղավ, մույս պարտները նա լայբել է, okay, it's equal, unless... Շահը ավասարի գորուստ ավասարի։ Unless at general partnership agreement-ի մեջը դարպերցևով կրված է, okay, so ադի ատ մեկ հատն է։ Այսին եթե համացանության մեջը դարպեր կրված է, թիմացի անվոր բարկը բիտ բահան չէ, եթե համացանությունը դարբեր կրված է գտնա պաշտպանել, այսինքն այդ մեկը որ այդ չափ իրավունք չի, եթե նոթիս դվերես, բայց usually երկուքին թադի ու դա երկուքը personally liable գլան լման բարդկին, հետո մեկը մույսին թադի գրնա դալ դոգոսի հարցով, okay, just like any type of sole proprietorship, եթե մեկը գա silent partner մգա փամգա, այդ անցնե որ թիմացին մի թադի դա եւ քաշը ներսը որ գրն փանը։ Հիմա ապկե հետո արդեն մնացածը state-ի վերաբերյալ են։ So as ամեն նահանգներում կա, okay? So նայած ինչ կործ կնես կո, որ որոշես որ նահանգը պիտի register ունես, եւ քիդեմ շատերը Delaware-ը գսեն, այո, ամենն արժան դեղն է որ գնաս register ուներ, state tax չի գա հոնդել versus California state tax կա, բայց եթե business-ը California-ի մեջ կնես կոնը, քիչ շատ դժվար է որ Delaware corporation ունես։ Բայց մենք շատ մարդիկ ունենք որ հայերը ընդհանրապես մի լսած են որ նահանգեն tours ուրիշտեղ կգրանցեն իրենց ընկերությունը, like Las Vegas, okay, Nevada, state tax չի գա, հոն գնաս register, բայց նայած business-ը ինչ է, եթե մեկ հատ real property մնե որ rent կնե գո, գրնալալ որ you get away with it, okay, բայց եթե խանութ ունես, բաննես, հոսես, ամեն օր արև դու գա register պետք ենես, չէ՞ you become an unregistered corporation թադի ժամանակ, եւ it's easy to pierce the corporate veil, so նայած ինչ է business-ը, դա դուր համատ պիտի որոշես որ նահանգնես, ամենն բարձ business-ը եթե դորեն partner-ներ են, limited partnership, մա limited partnership-ը այո բիլի state-ին հետ register ունես, ամեն մարդ իրեն partnership share-ը գունենա, եւ անբարակային որ 40-60 է կամ 20-20-30 է, շատ ավելի օգտակար է ասի, որովհետեւ ինչ կանով որ percentage-ը դունիս, այդ կանով որ բարդ կդունիս։ Սամանապակ ընկերություն, այլ սամանապակ ընկերություն է իրարու միջև։ Yeah. So թիմացինը նա եթե limited partnership-ին թադի դա, թուն քու անցնական միայն այդ քու 20%-ը shareholder-ը 20% կլա բարդ կդ։ Okay, so that's a plus advantage, liability in vera perial. Management structure matches shot flexibility ga limited partner in matcha. Disadvantages ne vor limited partner nere shot chen gnar voroshumnerne. As limited partnership nere shot gdestes pozishneru het, pastapan neru het, where general partner nere gan, and then they have the limited partners. Okay, so it's like a tier level. Yeah. Adam Metz company ner mech gdesnes, ali not little guys. Limited liability partnership ador aveli medzne. Okay? Vor 3 level gernalal. Noren same advantages, same disadvantages. Taxes is the biggest advantage. Asunt meche tun vorbes employee glas, tun employee taxer bit vejares ayo. Pait ador timatsa ku taxet mi ang vejaresko darva vercha, okay, advance ner gnas vertsnel level ner gan vor gnas amen profit neret expense ner of hanes in the entity, okay, hedo tsitsnes yete profit er yegamud unetsar gam chunetsar, yep vor sole proprietorship e gam general partnership e at amen inch mek tax return in meche, so it's called reporting advantage, so report gnesko with your own tax return with the entity, and then
ինչ որ ստացել ես նա as an abrus, adiga file գնաս go for your taxes. It's limited ինչ տեսակ business-ներ ասոր վերապերյա գրնասնել, որտեղ պիտի general partner ունենաս եւ limited partner բին ունենաս։ Okay. I seen հայկական ես մենք հայերս ընդամենը արև դուրի մեջ ենք ապրելի։ Այո, բժիշկներ, փաստաբաններ, հաշվաբաններ, բայց ընդամենը այդ այդ խումբը, որ այդ չափ դերակ չի ասում, արև դուրի մեջ են։ Խաղում են պիտի փանան երկու ընկերով, ապրանք պիտի փերեն 1 դոլարի, 2 դոլարի ծախեն եւ 1 դոլար շահ պիտի անեն։ Արևտրական ծառայությունը ենթադրենք, որ մենք եթե կուզեմ ադո վրան ավելի գետրանանք, ուրեմն սեներ Արևտական ծառայությունները անմիջապես հետ կվերատանանք եւ այդ մեր արորիա հասկացության երկու հայեր քորքովի եկած լավ ընկերներ են, մեկը տրամունի, մեկը ճունի, կամ մեկը քիչունի, միսը շատ ունի եւ գուզեն արև դուր գադարել միասնապար։ Թե ինչ են այդ պայմանները, արևտական ծառայություններ։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge S&H Beauty Supply-ը ձեզ է առաջարկում բազմատեսակ գեղեցկության ապրանքներ ամենայժան գներով։ Մազի extension-ներ, սկսած 59.99-ից, Satin մազիներ 4.99-ը, Da Vinci մազիներ 7.99-ը, Igor Schwarzkopf մազիներ 7.99-ը, Luxury Green Light մազիներ 6.99-ը, Herbatint մազիներ 12.99-ը, L'Oréal մազիներ 3.99-ը, Color Charm մազիներ 2.99-ը։ Այցելեք եւ կհամոզվեք։ Մենք սպասում ենք ձեզ։ Crab Boil Avenue, հայտնի ռեստորան Գլենդելում։ Ամենուր փաթ, շաբաթ եւ կիրակի, ժամը 8:30-ից 12:00-ը այստեղ կարող եք վայելել բրանչ եւ նախաճաշ անվճար սուրճի կամ թեյի հետ։ Իսկ ամեն հինգշաբթի գիշերը սերվ եւ թրփ առիթի ժամանակ ձեր սթեյք եւ սիֆուդ ուտելիքի հետ վերցրեք անվճար խմիչքներ։ Եվ իհարկե ձեր ուրախ առիթները անցկացրեք մեր private pool-ի 150 հոկանոց սրահներում։ Crab Boil Avenue, 900 North Central Avenue, Գլենդելում։ 818-444-5898 Global Arts International-ը ներկայացնում է Հայաստանյան բացառիկ մենահամերգից հետո Los Angeles-ում Eric Kentani ընչողություն, Պարային բացառիկ եւ չտեսնված շոու, նոր եւ սիրված երգեր։ Հանդիպում ենք մարտի 4-ին ժամը 8-ին Alex Theatre-ում։ Բացմի թողեք այս տարվա կարևոր իրադարձությունը եւ ձեր օրը իրական տոնի վերածելու հնարավորությունը։ Ուրեմն սենյոր, այսօր մեր նյութը մեր փաստաբանին հետ է, այն է, որ արևդրական հաստատություն, որ մարդիկ կուզեն ստեղծել։ Երկու ընկերներ, երկու անձանոթներ, մեկը տրամ ունի շատ, մեկը ունի քիչ։ Ինչպես կնան կոկովիկալ եւ արևդրական գետրոն մը ստեղծել։ Okay. So հիմա երկու եղանը, գիտենք, որ sole proprietorship չեն գնալու։ Պիտի գամ general partnership-ը լան, գամ a corporation. Okay. So general partnership-ը լաննա, եթե ասած չնե մեգը մահանա, կամ բարդքի հարցը լա, արդեն խոսեցանք, ադրու մեջ հարցեր կան։ Գրնան գամ C corporation-ը լալ, գամ S corporation-ը։ Ու երկու տեսակի corporation-ն դա։ Well, ամեն corporation-ը in general C corporation-ը, okay? C corporation-ի մեջը on հարցը գա of double taxation. Համ corporation-ը file within a tax return, հետո անսական shareholder-ներն ավելի file in tax return-ները։ Advantage-ներ կա, որ եթե գնաս զանազան shareholder-ներ ունենալ, կու մահանալ է, թե դու քու share-ը գնաս մեգումը դալ, զաբակներու կինոջը,
expenses կամ բաներ կամ որ tax deductible են, so there's benefits to it. Եվ դայանց ինչ տեսակ business է։ Most of the time որ ինձ ասանք երկու անհատ ներգուքան, մենք register գնենք corporation-ը as a S corporation. Դարբերությունը ինչ է սին։ Taxation, okay? A double taxation-ը չի գա։ Հիմա որ double taxation-ը ասեմ, որ շատ ժողովուրդ կան, որ գարձեմ, որ կառավարությունը երկու անգամ tax գնա գո income-ի մեջ։ Ոչ, երկու հատ tax return file գնես գա։ Okay, in a C corporation. Չի նշանակել երկու անգամ tax կուտաս գա։ S corporation-ին բարակային tun vorbes antsnagan file gnes tax return it okay so it's the corporation and you you do your subpart to it not an unlimited life corporation in not an share gnas passen inchpes vor bidines the disadvantages ein shusht are there's more restrictions tax eru vera perial one class of stock bidun enas mi ein ches gnar two tier unenal yev adi patsadrem C corporation in mecha gnas investor-ները ասենք թե փերիշ okay restaurant-ներ երկու եղբայր restaurant բացեք հիմա բար գուզեք կոկովը փանալ 4-5 հոգի գա investor գուզես կփերել գրնանք ստելձել դարբեր տեսակ share որ at market իրեն սրամը գտնենք միայն թե բարին համար գտնենք միայն թե բարին համար գտնենք միայն բարին վրա փերա բի ավրուստը ստանան իրենք ժողովներում մեջ բի մասնակցին որոշում չեն գրնար դալ silent partner-ի բեսը okay S corporation-ի մեջ ա դիչի okay S corporation is really truly created for people that general partner գուզենգոլալ երկու հոգի երեք հոգի չորս հոգի բայց ad liability բահմանչունը գա okay so նույնը գնաս S corporation-ը ճաշարանը փանալ բառնա մեջը տնել, բայց ամենը միասին։ Ամենը նույն C corporation-ի մեջ գնացել, որ ճաշարանի մասը իմ եւ եղբորս է, իսկ բարի մասը, խմիչքի մասը, որ բիդի նոր փաթի։ Շեր գնաս ադանք փաշը։ Եթե 5 հատ ուրիշ մարդիկ եկան ամեն մեկ 100,000 տրին, ուրեմն 5/5-ը կբատկան իրական։ Exactly. Դարբերությունը partnership-ին եւ աստ երկու տեսակ corporation-ներուն on formality-ներն է որ մենք խոսենք արչի շապատ եւ ատկի առաջալ որ պետք է ժողովները լա բիդի մենները լան թուղթի կորձերը ճիշտ պետք է լան բիդի բիզնեսին աբրուստը ծախսերը ամեն ինչը առանցին բահմանվի անցնական ունեցվածքի թե չես գնար խառնել կամ եթե պետք է ես 100,000 բիդի ինվեստնես նորեն թուղթի կորձերը պետք է լա որ ժողով եղավ ժողով եղավ որոշվեցա որ աշապ կոմարը բիտրվի որ սա այդ ծախսերը կան բայց անշուշտ այդ ծախսերուն թիմած պահպանությունը գա որ եթե ինչպես որ փացադրեցի 3 հատ դուն ունեիր ասուներ աններ բիզնեսը հաճող չեղավ այդ քո անձնական բաներ չեն գնար թփնա okay so ադեն կարևոր բաները հիմա վերջին տեսակը որ գա եւ անցյալ շաբաթ անոր համար ախոսեցանք limited liability company okay LLC շատ գլսես LLC usually մենք պատրաստենք on this business center for real estate-ի վերապերյա կորց կնեն whether there's some tax benefits with real estate but it's a mesh of corporation եւ general partnership so general partnership-ի նման գրնաս քիչ մ ավելի ազատ ծավալ բիզնեսը դարձնես formality-ները քիչ մ ավելի քիչ են ամեն անգամ այդ ժողովները չի գա դարեգանը ավելի annual է եւ tax-երը դա գրնաս S corporation-ի best file-ն է so it շատ հետաքրքիր setup է եւ նորեն գբահբանե քեզի personal liability-ն եթե ամեն ճիշտ ճամփաները վերցուցած ես կարևորը ան է որ ինչպես որ որոշեն բիլինեն ամեն ճիշտ step-երը վերցնես սկիզբը միջև իրականչյուրը գբահբան գուզե իր հadouk թղթային կորդինացիոնը։ Այո։ So I don't պետք է իրականչյուրի բարակային ամայման admin-ը գդարվի։ Եվ կորզին վերաբերյալ։ Հիմա եթե մեկ անհատ է, ինքը շատ անենք ունևոր չէ։ Այո։ Ինքը գրնա շատ հեշտ երթա իրեն բիզնեսը փանա։ Sole proprietorship-ը լա, tax-երը դա եւ ան ավելորդ ծախսերը չունենա, որ corporation-ին հետ գուքան։ For example, California-ի մեջ minimum $800 դարեգան, okay? Գրնալալ որ income ինքը չունի, որ $800 tax պետք ունի դալու։ Այո։ Okay? Գրնալալ որ ինքը actually return-ը գրնա ստանալ, grant կա ասկան։ So, ամեն business-ը պետք է four corners-ը կիտնաս, որ ադոր համադնես։ So what does that tell you? Միայն pasta pan-ի դերտաս։ No. But if yes, որ ես քու pasta pan-ը
չեմ գիտեր քու ունեցվածքդ, քու prior tax-երդ, income-ըդ։ So CPA-ի հետ ավիտ խոսես։ Հաշվաբահ, չափ։ Հաշվաբահ քեզի գսե, անցյալ տարի tax return-երդ ինչպես էին, ինչպես չէին, գարժեն ես, չի արժեն։ Բայց հաշվաբահը թող չփանա քու corporation-ը։ Հաշվաբահ իրեն կորզտոնը, փաստաբանն էլ իրեն կորզտոնը։ Որտեւ շատ անգամ գլա հաշվաբահը գփանա, որտեւ formation-ը big deal չէ, it's a form. You fill it out. It's admanatsat tughtere badrasutyunere agreementnere. Հիմա shareholder ամենն խնդալիք հասկլա։ Թադի ժամանակները գլա office-ս կուքան եւ գսեն մեզի պաշտպանը։ Մենք corporation ենք, so մտածելու բան չունենք։ 10-15 տարի է corporation-ն, երկու եղբայրը cousin է ինչ է։ Թուղթերը գտնեն, գսեմ of formation-ը ավասոր, օ bookkeeper-ը ավ։ Okay, եկիրքերը բաները ուրեն, օ bookkeeper-ը գբայեգո։ Okay, կածեք bookkeeper-ին գբերեք, գփանաս էջեր ամեն բարաբեն։ Okay. Թադին ժամանակ եթե դու Ոմենք պաշտպանելու դեր չի գա փամը չի գա։ Դուն եթե 40% բարձկեիր եւ ես 60%։ Եվ հոտ փամը չկրված չէ։ Հոտ փամը կրված չէ։ Հիմա գարձես կա որ երկու պարտներա դանք բին նորեն համացայմեն։ Ոչ։ So հետո թուղթեր ամեն նորեն պետք է լրացնեմ։ Եթե ճիշտ փաստաբանին կովը երտաս լբարապ թուղթեր մի չծկե։ Այո։ Ամեն մի լրացնենք, բայց հիմա ինձի պիտի Trumpdan ժամագան, որ ես երթամ 15 տարվա իրենց թուղթի կորձերը վերանորոգեմ, ամփոփացեմ, քիրքերը բադրացեմ, որ հետո at liability-ին հարցը, որ ամենն կարևոր բանն է corporation-ին, չգործընծեն աստադի միջոցով։ Այսօր Կալիֆոռնիայի մեջ, քանի որ մենք Կալիֆոռնիայի ենք, տասամիջական շրջանի մեջ մարդիկ, որ մեզ գիտեն, երբեմն մարդիկ կան, որ անունի համար, օրինակի համար իրավունքը, անունին իրավունքը եւ corporation-ը կստեղծեն։ Եթե անհատ է եւ անուն այդ, ասենք թե օրինա Ստեփան Պարտամյանը գուզե կորզը բանալ, բայց նա բիդի գոչի ուրիշ անունը։ Բարդավոր է corporation-ը նե, չէ՞ թե գնա Ստեփան Պարտամյանը այդ կորզը այդ անունով իբր sole private։ Okay. Անունը բարդաթիր չէ որ դեմը register-ն է։ Okay. Բայց փանը գա։ Ադիգա քեզի աբահովության համար է։ Ուրեմն եւ որ registering եւ դաս որ անունը քրանցես քու վճարումը fictitious business name-ը։ Ադիգա ոյ մեկ, ադիգա բարձր բես անունը բահելու համար է որ ցուն գնաս այդ անունով։ Բայց at county-ին մեջ է։ Օ։ So գնա։ Ամեն county-ն դարբեր county recorder ունի։ Okay. So Los Angeles-ի մեջ Los Angeles-ի մեջ անունը գտնա Orange County-ի մեջ ուրիշ մեկը կորզած է։ Անշուշտ։ Բացի եթե հոդա եւ տաս եւ հոդա կրանցես։ Այո, գամալ քու անունը անքան ստեղծված է լա ամեն դեղ advertisement-ս ասենս որ գրնալ անցին բիզնեսը, քու բիզնեսի հետ շփոթվի եւ ինչ ցեվով պիտի գեցնես թադի միջոցով։ Okay. So հիմա շատ մարդիկ կան գուքան ինձ գսեն, ես corporation ունիմ եւ իմ corporation-ից անունով կորց կնենք։ Corporation-ի անունը կորցածը չի բահբաներ անունը։ Fictitious business name-ը կբահբանի անունը։ So there's levels and it depends on the name. Մա Ստեփան Պարտամյան, ով իր ընտանորեն Ստեփան Պարտամյան փամը փանա։ Շատ ինձ սիրող շատ կա, գուզեն ինձ նման են։ Բայց օրինակամ ես օրինակամ իմ բարակած ասեմ, ես Գառնի անունով ցանասկավարակներու ընկերություն ունիմ։ Բայց Գառնի Plumbing կա, Գառնի Meat Market կա, Գառնի Hairdresser կա եւ որ այն ժամանակ մարդիկ 411 չորս մեկ մեկ հերացանին եւ Գառնի Թիվ գուզեն, միշտ ինձի գուկար։ Գրանդելի մի չի խանութ ունեի, ոչ մի հիմա գավդացեմ ապրանքը Գառնի անվանը։ Բայց բադահազ էր որ մեկը գզանգեր եւ ինձի գսեր որ 3 կիլո խոզի խորովազի միսկ ուզեմ։ Ասեմ, ասի որդեղն արի, կսե ֆորմումը զանգեցինք եւ Գառնին ասիգա դվին։ Բադահազ է որ մեկը զանգե եւ ինձ էսե որ մազը 5-7 ավրու ժամը 5-ին գուզեմ քալ մազը կդրեմ։ Բաշպան It's generic։ Generic, այսին բարձրս անունը եւ վրան ավելցած անունը գտնա ուրիշ մեկն օգտակարձի, այդ հարցերն ա գա։ Անշուշտ, հիմա նայած։ Pepsi-ն, Pepsi go on it։ Pepsi look on it։ Տունարնես Pepsi-ի եւ ադակ փամանեսն չլա։ Բայց Գառնին դեղի մա անուն է։ Այո, ես մենք հայերս ընդհանրապես միշտ ջանսված անուններ Գառնինք եւ ադիգա մեկ տարի մեջ փոխելով ելենք ուրիշ նոր հարաբերություն։ That has all sorts of problems։ Եվ որ մեծ ընկերություններու անունները օգտագործես, արդեն իրենք քեզ ավելի վնաս կան դառնա։ Բայց ինչու՞ համար, որովհետև այդ մեծ ընկերությունը արդեն այդ անունը դարածել է։ Այո։ Այդ անունը պաշտպաները իրեն product-ին վերաբերյալ։ Դե գուզա ուրիշ նահանգի մեջ էլ։ Հետո եւ շատ անգամ գտա որ մենք ապրանքին
ընկերության անունը գործած են, ոչ թե ապրանքի, ով գսե աղջիկը սկնա bleach pair, գսեն կնա Clorox pair. Այո։ Okay. So it's a branding որ շատ կարևոր է, եւ այդ branding-ին համար է որ շատ մարդիկ դրամ գծած են։ Հիմա գրնանք հաջորդ շաբաթ ավելի խոսել այդ branding-ին համար, copyright կա, trademark կա, շատ զանազան ուրիշ ծևեր կան, որ եթե անուն գուզես պահպաներ, գրնասն են։ Բայց corporation, limited liability company, gone fictitious business name registered in Elov, adi chess պահպան։ Շատ շատ շնորհակալություն քաշաբթուվա մերնույթը գրելա այդ անուններու պաշտպանությունը։ Սենյեր, մեր այսօրվա ծրագիրը Փարի Լույս Փաստապաններ, մեր փաստապանուհի Մերի Դերպարսեյաններ, ինչպես կտեսնեք իր հերոստա հերախոսի համարը, գրնակ զանգարել եւ պատկամ թողել իրեն ծեր մտահոգությունները կամ ծեր հարցերը եւ հաջորդ շաբաթ անպայման կպատասխանեն։ Իսկ այժմ արևդրական ծանոթություններ։ Լեգենդար Արարատ 73-ի փառավոր ուղին շարունակվում է։ Աշխարհում հայկական ամենահայտնի ֆուտբոլային ակումբը Երևանի Արարատը այս անգամ մրցելու է օվկիանոսի ցայն կողմ։ Մրցակիցը հյուսիսամերիկյան ֆուտբոլային լիգայի գործող չեմպիոն Նյու Յորք Կոսմոսն է։ Ամերիկյան թիմը կփորձի չխամրեցնել ակումբային պատմության համբավը, որը կերտել են աշխարհահռչակ ֆուտբոլիստներ Պելեն, Բեքենբաուերը, Ռաուլը։ Մեր թիմը պայքարելու է մինչև վերջ, խաղ, որը խոստանում է լինել անզիջում ու խելահեղ, հանուն պատվի ու հաղթանակի։ Հայաստանի սպիտակ արծիվներն ընդդեմ Միացյալ Նահանգների կոսմոպոլիտների։ Նյու Յորք Կոսմոս, Արարատ, փետրվարի 20-ի, երեկոյան ժամը 7-ին, Սիտրես մարզադաշտում։ Խաղին հայտնվեք երագույն դրոշներով։ Մեր տղաներին անհրաժեշտ է բոլորիս աջակցությունը։ Թումանյանի խինկալու յուրահատուկ համի մասին լուրերը տարածվել են աշխարհում եկ։ Այսօր այն համտեսելու եւ վայելելու համար Երևան գնալու կարիք չկա։ Գլենդելում իր հյուրընկալ դռներն է բացել Թումանյան խինկալի ֆակտորի ռեստորանը։ Այժմ արդեն իր բացօթյա եւ առանձնացված VIP սրահներով մեզ մոտ ձեզ կառաջարկեն խինկալու բազմազան տեսականի, ինչպես նաեւ բելմենի, հայկական ավանդական նախուտեստներ, աղցաններ եւ ապուրներ։ Թումանյան խինկալի ֆակտորի ընտանեկան ռեստորան Երևանի համը, Գլենդելում։ Իբերիկա, լավագույն ձեթը Իսպանիայից։ Սենյեր, եւ այսպեսով արդեն ես եւ դուք միասին հիմա պիտի շարունակենք մեր այս հարցազրույցը, ես Ստեփան Պարտամյանս իմ հետ։ Դոբրագո սեկիդեգ ինչի համար է, բարձրապես $100-ին ծեր դրամով կորձեր ունի մնելիք 818-244-246-8 համարին, որ գզանգարեք ոչ հիմա եւ գտոնեք պատկամասելով, որ գուզեք այս $260 նոս դոբրագ ունենալ եւ ես ցեզի կհասցնեմ։ Ուրեմն ցիկա հարաճիգա այս մի քանի օրերուն քննություններով պիտի ենթարկվեմ, որ քաշապատ կորձողության պիտի եւտամ եւ Ձեր Աստված ինձի հարփուղի հիվանդությունը դավ աս վերջին 3-4 օրը։ Այդ չեր գնարկիչ մեզ սпасել այդ կորձողությունները նեի վերջնային հետո։ Գամ ըստ ցեզի Փառք Աստուծո, որ աս ամենը միաժամանակ կբադահի, որ ասենք բիդի հոգնի, մեն անգամին հոգնի եւ գվերջանա։ Սենյեր, այս շաբաթ երդասարդ աղջիկը ինձ ասա, որ դպրոցն հայկական դպրոց կերտա, որ ինքը գնկված չէ, այսինքն Քրիստոսի մեծ հայտնեցի չէ, եւ գրոնքի ուսուցիչը իրեն հարցուցել է, գնկված ես, ասել է ոչ, եւ այդ
Գրոնքի ուսուցիչը որ պետք է խելացի մեկը լա եւ ոչ տաբուշի մեկը լա, քանի որ աստուծո խոսքը պիտի տարածի, երեխային ասած է որ թուն գիտես որ թուն թժող պիտի ավտաս։ Այսինքն այսօրվա հայկական վարժարաններու մեջ այս տեսակի աբուշ ուսուցիչներ կան։ Ընդունելի չէ այդ մոդելը սիրեներ։ Թուք հավատք ունիք, ձեր հավատքը գուզեք տարածել, բայց մի երեխաներու միտքի մեջ այդ առասպելական թժողքի բամությունը մտցուցեք։ Եթե մարդ գուզե քրիստոնյա լալ, գնքվելով չէ որ քրիստոնյա դառնա։ Թե գուզ որ դուք այդպես ասեք, որ նայեք Հիսուս Քրիստոսը գնքվեցավ եւ հետո եւ այլն եւ այլն։ Իհարկե 33 տարեկան հասակին կամ ուրիշ հիմարություն մնակա, եթե գնքված չես, ուրեմն հայ չես։ Այսինքն իդալացիները բոլորը հայ են, քանի որ անունը գնունք ունին, չէ՞։ Սպանացիներն էլ բոլորը հայ են, քանի անունը գնունք ունին, գգնքվին։ Այս փոքր դարրական մտածելակերպի անկարողությունը խնդրում եմ մի դարազեք մեր աբակասերունդի մեջ։ Իհարկե գիտեք որ չէ, ամեն ինչը արև դուր է։ Անցյալ ընկերներս մեյը գսեր, որ երեխան գուզե գնքել, իհարկե $500 միջին չափանիշով քրիստոնյա դառնալու արժեքը։ Եվ նա հոտված մը դեսած էր գայքեշները մեգում մեջը, որ գսե միան հայաստանյան առաքելական եկեղեցին է, որ քեզի քրիստոնյա դարձնելու համար դրամ գառնի։ Բիդի ուսումնասիրեմ ասիկա, բիդի զանգարեմ դարբեր-դարբեր ոչ հայկական եկեղեցիներ եւ հայկական եկեղեցիներ եւ ցուցակ մի բիդ պատրաստեմ, որ քեզի անվանա, այսինքն անուններով, ասինչ եկեղեցին գնունքի համար աշչաբե առաջարկում գումար եւ այլն եւ այլն։ Եվ ասիկա գիտեք այդ որ կորզողության ենթակա լամնի մի քանի օր պետք է հիվանդանոցի մեջ մնամ, այդ ժամանակ սպամուն կսպիդելա, որ բոլոր հայկական եկեղեցիներուն եւ ոչ հայկական եկեղեցիներուն զանգարեմ եւ ասեմ որ գուզեմ գնքվիլ։ Իհարկե ես գնքված եմ Բուրչամուտ 40 մանուկ եկեղեցիի մեջը, գիտեք, բայց կարծես այդտեղին Մերոնը ոյ մեկ աստեցություն չունեցավ իմ վրաս։ Հիմա եթե քրիստոնյա, բայց քրիստոնյա եմ, քանի որ արդեն մակուր հայերենով ավանտա պարմեգա, գիտեք, մակուր հայերենով ավանտա օրեն արդեն գնքած են ինձ։ Գուզեմ այդ դեսահոլովակը գտնել, գիտեմ պետք է քրոջը սերացանեմ, նայեմ ուր է ադիգա, որ ցեզի ցուցացեմ, որ ես գնքված եմ հայկական առաքելական եկեղեցու մեջ, գնքված եմ, բայց չի աստած այդ արդյունքը, որ ես քրիստոնյա չեմ այսօր, քանի որ իմ 40 օրվա հասակից մեջ ինձ գնկեցին բարդաթրապար։ Համբերեցեք, այս կորզողություններն եմ ատկե դո գտնամ այդ 1962-ի նկարահանված Ստեփան Պարտամյանի գնունքը, եւ հետո դուք կզարմանաք։ Իհարկե, հիմա կալով մտածեք սրա մասին, գիտեք այսօր չեք գնա զանգարել, բայց մտածեք ինչ կարժե նույթական քրիստոնյա դառնալը։ Կամ շատ դեքեդ մարդկանց համար, եւ որ գգնքվիս հայ դառնաս, ուրեմն ինչ կարժե հայ դառնալու նույթական արժեքավորումը։ Վերջինը, որ ես լսեցի, $500 էր։ Եվ վստահ եմ, որ եւ որ եկեղեցիի մեջը քանան ադ երեխան հայ դարձնե, կամ ավելի շիդագը գխապեն ծնողքինս որ հայ դարձնեն, բայց իրենք քրիստոնյա դառնան, վստահ եմ որ քահանան եւ սարգավակը եւ նույնիսկ չեմ գիտեր թրնաբանը եկեղեցու միդի նյութական խնդրե իբր, ինչպես որ հայաստանցիները գսեն, չայա գումար, ինչ կսեք դանք բամը գսեք, չէ՞։ Այսինքն մակուր արաբերենով բախշիշ, բախշիշ, քահանանը բախշիշ գուզե եւ սարգավակնա բախշիշ գուզե, բայց եկեղեցին, քանի որ աստուծո դունն է, չի գնար բախշիշ առնել, այլ օրենքով։ Գիտեք, գիշեք անցյալները ծրագրից մեջը վաղուց է, որ Եվրոպա բդեցա եւ վերադարձա, Գիբրոսի հայկական եկեղեցիներուն բադերուն վրան ցուցակ մգար, որ հարսանիկը քանի գարժե, թաղումը քանի գարժե, գնունքը քանի գարժե, լրիվ գարձեք ճաշարան որ գերտակ, ճաշադեսակ, ստեկ կուզեք ու դել $28, գնունք կուզեք ընել $200 օրինակի համար, այդ տեսակի չափանիշներ տրված էր։ Արդյոք սա ճշմարիտ ճանապարհն է ձեր քրիստոսին
այս մեր սերունդին քրիստոնյա դարձնել։ Բա չեք լսած, որ Ստեփան Պարտամյանը ասած է, որ հայ ժողովրդի ամենամեծ ճշնամին ոչ թե թուրք ազգն է, այլ քրիստոնյա հավատքն է։ Մեկը հայ լինելը ազգային դվյալ է, իսկ քրիստոնյա հավատքը ապասկային դվյալ է։ Եվ նայեցեք, եթե իսկապես այդ հայկական եկեղեցին քրիստոնյա եկեղեցին, եթե հայկական փարը վեճեն հանի, չի գնար կոյադևել։ Եվ որ ոյ մեկ ուրիշ եկեղեցի քեզի եթե գգնքի առանց գումարի, այլ ծառայություն կգադարի Աստուծո համար, որ դու քրիստոնյա դառնաս, իսկ եթե այս եկեղեցին երտաս, որ հայկական մեղեթիներ պիտի հնչեն եւ 500 դոլար պիտի վճարես, գիտեք այսօրվա օրը մարդիկ եգամուդի աղբյուրները բավական դգարացած են, պիտի նախնդրեն միս եկեղեցին երթալ եւ ծրի ապար քրիստոնյա դառնալ, քանի որ իրենք գհավադան քրիստոնեության։ Ուրեմն հայկական եկեղեցին արև դուրը կգործենցնե, մակուր այնով ասեմ, բիզնես կգործենցնե, եւ որ ուրիշը ծրի գնի, իսկ ինքը 500 դոլար գուզի։ Բայց ի՞նչ է դեղ գփոխել, գփարի փոխի ամինչը, եւ որ գսես հայկական եկեղեցի է, թուն իբր հայ, ինչու եւ տամ մեքսիկացիներին կովը եւ քրիստոնյա դառնամ, հայկական եկեղեցիս եւ տամ քրիստոնյա դառնամ, բայց հոտ 500 դոլար պետք է վճարես։ Խնդրեմ, զանգ արեցեք, պատկամ թողեցեք, արդյոք եկեղեցի մգա հայկական առանց գումարի քեզի քրիստոնյա դառնա։ Գիտեմ, այդ բոլոր մնացած ոչ հայկական եկեղեցիները, այո, գան, բայց անինչ որ մենք պետք է լինենք, չէ, մենք առաքելական եկեղեցվո զավակներս, գնմանի հադուկ այս խմբավորումներուն, եթե գուզես աս խումբի մեջ լար, փող պետք է մուծես։ Ուր մնաց հավասարությունը, ուր մնաց Աստուծո այդ փարի լինելու իրավիճակը։ Ուրեմն այդ գրոնքի ուսուցիչը Աբուշի մեգը բիդը լաս, որ երեխայինս ես, եթե գնքված չես, թժող կերտաս։ Արևդրական ծանոցումները ամիջապես իդ ցեներ կշարնակեմ իմ այսօրվա, այս գիտեք անցյալ շաբաթ ամուսնության համար էր այս շաբաթ գնունքի այս ծրագիրը։ Global Arts-ը ներկայացնում է Դեվ Օրկյան, Արև, բոլորի կողմից սիրված բրիտանական ամենահեղինակավոր նախագծերից մեզ հայտնի մեր հայրենակից Լոս Անջելեսի հայերի ամենասիրելի լոնդոնաբնակ երգիչ, երաժիշտ, երգիծաբան Քեֆ Օրկյան, մարտի 13-ին երեկոյան ժամը 7-ին Ալեքս Թատրոնում, բաց մի թողեք հոյակապ երեկոյի հնարավորությունը։ Հայը բոլոր ժամանակներում սրբություն է համարել սեղանի հացը։ Սուրբ է հացը մեր սեղանին։ Ավանդական լավաշ։ Փայտե կրակով թոնրի մեջ պատրաստված հայկական լավաշը տարբերվում է շուկայի բոլոր լավաշներից։ Մեր մամիկների սուրբ ձեռքերով պատրաստված լավաշի հնագույն ավանդույթները վերադառնում են բնական համու հոտով։ Ավանդական լավաշը նորություն է մեր շուկայում։ Ահա մեր հանապազորյա հացը իր բնական հարստությամբ։ Փնտրեք թոնրի մեջ պատրաստված ավանդական լավաշը հայկական բոլոր խանութներում։ Ժիշկ Չոբանյանը հանդիսանում է մոտ 30 տարվա փորձառության ստացիկ եւ վերակնողական պլաստիկ վիրաբուժության տարածաշրջանի լավագույններից մեկը։ Բարձր որակավորում ստացած աշխատակազմը կօգնի ձեզ իրականացնել պլաստիկ վիրաբուժական միջամտություն, ինչպիսիք են քիթկոկորթի, կրծքի վիրահատություն, էսլիթ, լիպոսակցիա, ներարկային, ինչպես նաեւ մաշկի խնամք նորագույն տեխնոլոգիաներով։ Լավագույն պլաստիկ վիրաբուժության արդյունք ստանալու համար զանգահարեք 818-240-1820. Crab Boil Avenue, հայտնի ռեստորան Գլենդելում, ամենուր փակ շաբաթ եւ կիրակի ժամը 8:30-ից 12:00-ը այստեղ կարող եք վայելել բրանչ եւ նախաճաշ անվճար սուրճի կամ թեյի հետ։ Իսկ ամեն հինգշաբթի գիշերը սրխ եւ թրբ առիթի ժամանակ ձեր սթեյք եւ սիֆուդ ուտելիքի հետ վերցրեք անվճար խմիչքներ եւ իհարկե ձեր ուրախ առիթները անցկացրեք մեր private pool-ի 150 հոկանոց սրահներում։ Crab Boil Avenue, 900 North Central Avenue, Glendale, 818-244-5898.
Ուրեմն սենյեր, իմ այսօրվա նյութը գնունքի մասին էր, հայաստանյաց առաքելական եկեղեցին, եթե գուզես կնկվիս, փող պիտի վճարես, իսկ մնացած բոլոր մյուս եկեղեցիներու տավանանքները, այսինքն այլ ուրիշ տավանանքներու եկեղեցիները, առանց փողի քեզի կգնքեն, քանի որ իրենք կավադան, ինչպես Հիսուս Քրիստոսը կնկվեցավ և հարություն առավ, Աստուծո քով գնաց, քրիստոնյություն աթքերով տարածեցին, որ ադիկա պարտականությունը եկեղեցին կողմ են։ Գիտեմ, հայաստանյաց առաքելական եկեղեցին, քանի որ ինքը քոյադևելու համար նյութականի կարիք ունի, և պիտի ասեն, ամեն ինչին հայերը պատճառաբանություն են, բայց գնունքի ուրախության իրականչուր բնագին $50 կձախսեք, եկեղեցին հիմա $500 ձախսելը ավելորդ կտեսնեք, սիներ, վերջերջո երկրային այդ ուրախությունը ճաշարանի մեջը, դրան պիտի վճարես, բայց աստվածային տվյալը, որ քրիստոնյա պիտի դառնաս, դրան պետքություն չունիս վճարելու։ Սա է հիմնական մտահոգությունը, $500 քրիստոնյա դառնալու համար երեխամը կգնա 30 օրվա, 40 օրվա ալա, կամ գրնա 18 տարեկան ալա, եթե եկեղեցի պիտի մտնաս, եւ պիտի գնկվիս, եկեղեցվո այդ կողքի այդ հաժինը, որ պիտի օգտագործես, $500 պետք է վճարես, իսկ եկեղեցի այս մասը, որ պիտի օգտագործես, հարսանիքի համար նայում, $1000-ն վեր է։ Հետաքրական է, այսինքն, որջապ աբուշի մեկը պիտի լաս, որ Պամը, որ աստված քեզի ծրի պիտի ընձայ է, նրա համար դրան վճարես, քանի որ ոչխար ես, նայեցեք, հիմա եթե գուզեք ձեր երեխան գնքեք, արդեն պիտի սկսիք, եկեղեցի հեռացանել, օրը ուզել, ներողություն, մենք այս օրը 4-ը արդեն գնունք ունենք, չէ, հաջորդ օրը, հետո խնջուկի սրահը պիտի հեռացանես, ադիկա պիտի ապահովես, բայց հետո շատերը գսեմ, որ խնջուկի սրահը, Ատկան, որ հարպուխ եմ լեզուսա, ասվատ չի բատ ջերգոսիայինը, ինչ ես ոտունը հարպուխ եղած ես, ես հարպուխ եղած եմ, խնջոքի սրա հաբավովես առաջ, որ հետ ու եկեղեցինս ես, և այլն և այլն վեջ վեջո ոչ մի դարպերություն, խնջույքի սրահը քեզի պիտի որ ասինչ օրը աշչապ գումար, եկեղեցին քեզի պիտի ասինչ օրը աշչապ գումար, հետո անպայման պետք է երեխային հադուկ գնունքի հագուստ դառնեք, չէ, և հետո հադուկ պետք է չորցնելիք արարգան առնեք երեխային, որում վրան խաչ պետք է ելա, ատկե հետո պետք է հադուկ շաքարեղեններ ստեղծեք, որ հյուրերուն փոխանցեք, հետո փացիկներ պետք է ղրգեք, որ սիրելի հայրենագից, ասինչ հայրը և մայրը երեխան աբուշ դարձնելու համար ձեզի հրավիրե, որ դուք ականատես լաք, որ երեխան ոչ մի կարողություն չունի ինքզինքը արդահայտվելու, մենք բարդացրենք իրեն քրիստոնյա դառնա, և ատկե հետո արդեն խնջույքը գուկա, և ամբողջ քերտաստանով գուրախանան, որ զավակնին աբուշ դարձավ, ինքը կարողություն ունի, որ ուշիմ դառնա, բայց անկարող է արդահայտվելու, միակ արդահայտությունը որ գնե, և որ արդեն այդ չուրը երեխային վրան կտապեն և կսկսի լալու, կամ որ եկեղեցին մեջ չգմերգացնեն երեխային, հանուն Աստուծո և չուրին մեջ չգզետեղեն իրեն։ Սա ոճրակորձությունը, գիտես էր ոճիրը գադարեցիր, վերջացավ, բայց սա աստեցություն է դալիս երեխային վրան, հավիդյանս, այո, հիմա մեկ պիտի նայե, քու վրա աստեր է, չէ, ես արթնցա, ես ցեզի նման ոչխար էի, բայց արթնցա, ուղեղս կորձացեցի։ Ուրեմն սիրելիներ, որջապ անհրաժեշտ է երեխային գնքել, կամ սպասել այդ ժամանակ, որ ինքը երեխան չափահաս լա, և ինքը իր ուզելով Հիսուս Քրիստոսի միջոցով Աստված Բաբային քով երթա, և ինքը որոշե երթա պիտի գնքվի կամ ոչ։ Գիտեմ, ամեն տեսակի բացատրություն կա, բայց ամենաշիտակ բացատրությունը, որ ինչու երեխային կգնքեն, այն է, որ հարյուրավոր տարիներ առաջ, գիտեք, ծննդատափերությունը այսօրվա նման աչափ թյուրին չէ, աչափ մաքուր չէ, և երեխաները այդ բզդիկ իրավիճակի մեջ ավելի թյուրին հիվանդություններ կունենային, և շատ անգամներ մինչև 40 օր չէին ապրել կամ գաբրեին շատ կարդ ժամանակ, ուստի շուտ մենք կգնքեին, քանի որ հայկական դպրոցի աբուշ ուսուցիչը, որ երեխային հարցուցերը
որ եթե գնկված չես թժող, պիտի ավտաս, նրա գհավադային։ Մանուկը իր ամեղության մեջ, որ թե գուզինիս մեկ պար պերանիցը չէ ելած, բացի այդ ժամանակ ընթացքին, մե անոթի եմ, նույնիս անոթի պար չէ, լալով իր անոթությունը ներգայացն է, ասում են, եթե մերներ առանց կնկվելու, թժող պիտի ավտար։ Եվ 21-րդ տարուն հայկական դպրոց կա Լոս Անջելեսի մեջ, որ ադանք ուսուցիչ ունի։ Սիրել, անուննա գիտեմ, դպրոցնա գիտեմ, բայց գիտեք, ես խոսողն եմ, բայց այս անգամ պիտի չի ասեմ, որ ինքը ուսուցիչը և դպրոցը, իհարկե պիտի զանգարեմ դպրոցի դունրության հետ, նա պիտի խոսիմ, որ իրենք վերաբահ մնան այդ տեսակի իրավիճակներին, քանի ծնողներ գրնան թադի դանիլ հայկական վարժարանը այդ մեկ խոսակցության համար։ Այսինքն չի կարելի թեր բուրջ համուդական մտածելակերպով ամերիկայի մեջ ապրիկ, թեգուս ձեր աստուծո չի քոյության և քոյության վեճի մեջը։ Երեխաներու վրա այդ ձեր դքեդությունը մի փոխանցեք հայկական վարժարանի գրոնքի ուսուցիչներ։ Այդ առասպելները ձեզի ապահովված են աշխատանք և թարցուցած են աբուշներ, ոչ ուշիմներ, նույն բանը մի կադարեք։ Ուրեմն, որչապ կարևոր է գնքվիլը, խնդրեմ թուն ծնող, կարող ես բացատրես, որ երեխատ նույնիսկ 3 ամսական, 2 ամսական, որչապ կարևոր է, որ իրեն քրիստոնյա գնքես։ Մայրդ, հայրդ բարդատրում են քեզի, բայց չէ որ թուն ամուսնացա, որ մորդ հորը դունիցս դուրս ելես։ Չէ որ թուն ինքնուրույն մարդ ես, չէ որ թուն, որ ամուսնացար քեզի թակավոր և թակուհի գոչեցին։ Չէ որ թուն այլևս սիրահոժար անգոյին կմտնաս և կսիրապանվիս և ոչ մի ամոթ չի գա այդ գադարածիտ մեջը, քանի նախքան ամուսությունդ ամոթեներ էին ադոնք, որ աստված պիտի պատժեր։ Հիմա որ աստված դիտում է քեզի իրականչուր անգամ, որ թուն սիրապանություն կգադարես և ադոր պատճառով երեխամը կծնի, նույն էշության մեջ պիտի ավտաս, որ երեխային գնքես։ Մտածեք սրանց մասին, սեներ, ես աստեղ չեմ եկած ձեր հավատքը գոդրելու, բայց եկած եմ ձեր աչքերը փանալու, որ նույն այդ հավատքի մեջ իրաբաշտորեն կմնագարած երթալ և ոչ թե գույրորեն։ Մնացիր քրիստոնյա, շարունակե հավատալ այդ հավատքին, բայց քո զավակին իրավունք տուր, որ ինքը փնտրի այդ ճանապարհը։ Արևդրական ծանոթություններ, անմիջապես ետ կվերադառնամ և այսօրվա ծրագրիս վերջին հատվածը ձեզ կփոխանցեմ։ Բարի լույս։ Ենսինոյում գտնվող Paris Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենդանի նվագախումբը, դիջեյն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական ուտեստներ, անկրկնելի միջավայր։ Paris Restaurant and Lounge. S&H Beauty Supply-ը ձեզ է առաջարկում բազմատեսակ գեղեցկության ապրանքներ ամենայժան գներով։ Մազի extension-ներ սկսած 59.99-ից, Սաթին մազիներ 4.99, Դա Վինչի մազիներ 7.99, Իգորա Շվարսկով մազիներ 7.99, Luxury Green Light մազիներ 6.99, Herba Tint մազիներ 12.99, L'Oréal մազիներ 3.99, Color Charm մազիներ 2.99, այցելեք և կհամոզվեք։ Մենք սպասում ենք ձեզ։ Սեյներ, հարաճիկա շապատներուն այս հիվանդանոցի խնդիրները վերջացնեմ,
ատկերը կամ քահանա պիտի հրավիրեմ այս տաղավարը եւ ես այդ քահանային հարցումներ պիտի հարցնեմ, թե ինչու ամուսնություն, ինչու գնունք եւ ինչու այս խապքանքը հայ ժողովրդին վրա դարածիկ։ Եվ իր իրավունքն է ինքը արդահայտվելու։ Եվ ես կլրեմ, չեմ ընդհատեր։ Բայց այդ ժամանակ հարկելով իր գդարածը, կուզեմ ինքն հարկե իմ գդարածը։ Միդարցնեմ մի քանի դարբեր քահանաներուն եւ անոր իսկապես լավ քահանա է ներկա գտնվի այստեղ։ Ես մնացածը, որ բարձրաբես ցեզի գբարդատրեն, որ այսպես պետք է լա, արդեն գիտեք, որ իրենք լավերը չեն, իրենք բարձրաբես պաշտոն կգտարեն։ Ուրեմն ես, Ստեփան Պարտամյան, 1962 թվականին ծնած եմ, գնկված եմ Լիբանան 40 մանգաց եկեղեցու մեջ, եւ որ արդեն 2 ամսական եղած եմ, եւ այդ վավերագրական շարժաբատկերը գտնամ կփոխանցեմ ցեզի այստեղ առաջիկա այդ շապատներու ընթացքին, պետք է բրբդեմ նայեմ ուր է, եւ հետո գզրուցենք իրարու հետ, թե եթե այդ գյունունքը շիդակփաններ, ինչու այսօր իմ վրա չի աստում, իսկ եթե տուն որ գնկված ես, ոչ մի արևելություն սկացած ես քո յանքին մեջը։ Խնդրեմ մտածեցեք, նայեցեք, ոչ թե զանգարեցեք, վարյան մգեցեք եւ մտածեցեք, քանի որ հուսամ գուսամ որ ծեր զանգարելու կարողության չափ չեք աբուշանար մտածելու մեջ։ Գիտեք, եւ որ գզանգարեք, հերախոսի ցայնը պետք է, հերադեսիլի ցայնը պետք է իջեցնեք, որ կարողանաք խոսի։ Իսկ եթե դուք ցեզի գարցնեք այդ հարցումը, գուսամ ավելի ուղիղ շիդակ, ուղիղ եւ շիդակ ծևով գտնակ արդահայտվի ցեր միտքերի մեջ։ Թե եթե գնկված ես, ոչ մի դարբերու, ոչ մեկ դարբերություն տեսած եք ցեր մեջ կամ ոչ։ Իսկ իմ այսօրվա նյութը շատ հստակ է։ Դոբրագը այստեղ է, ծեր $100 գարիք ունիմ ես։ Եվ փարկ ամերիկյան դոլարի եւ փարկ այս դոբրագին, որ դուք որ գոժանտագեք ինձի, ես այդ տրամով որոշ կորձեր կգադարեմ։ Իսկ աստուծո հետ կապ չունի այս բոլորը։ Դողաս եթե աղոթես աստված գղրգե, չէ։ Աղոթեմ աստված բիդի չի գղրգե, թունես որ բիդի ընդունիս, որ թուն ասիգա արնելով դու քեզի պիտի նպաստի եւ միաժամանակ ինձի պիտի նպաստի։ Իսկ մնացածը բարձրապես մարդ մարդու վրա խնդալ է։ Հասկացաք սեներ։ Իսկ եթե ես թժող պիտի եվտամ եւ թուն տրախ պիտի եվտաս, եթե ադորա գահավադաս, այդ մեկնա թշպախտություն է։ Իսկ եթե գահավադաս, որ ես եւ թուն հավասարաչափ մարդ արարածներ ենք, որ դարբեր գարձիկներ ունենք եւ կարող ենք միասին ապրել, ես առանց Աստվածի լավ հայը, իսկ թուն Աստվածով սովորական հայն ես այս աշխարհի, քանի որ քո Աստված քեզի իրավունք չի դար լավ հայ լալու, քո Աստված քեզի գսե, որ թուն հավասար ես թուրքին, քուրդին, արաբին, չինացին, եւ որ նրանք ամենը նույն Աստվածը ունեն։ Որ մեսեներ հարաճիգա ամիսներուն բավական նորություններ ցեզի պիտի ներկայացնեմ, եւ գործողությունս հետո ցեզի կբացատրեմ ամենալավ նորությունը, որ պիտի բադահի, եւ փարկ ամերիկյան դոլարի, եւ որ դուք այս դոլարներին կքնեք եւ ինձի $100 գուտակ, որ ես ցեզի $160 դամ, այդ 100-ը 100-ի վրա տնելով գլա 200, եւ հարաճիգա ամիսներուն ցեզի գսեմ, որ ինչ առավելություններ եմ գտարած, որ պաշտպանվի եւ պահպանվի հայկական ինքնությունը։ Իսկ մնացած բոլոր այդ հայկական գազմագերությունները, որ տրամներ են հավաքում հայության համար, թող եթե փարեհաջին իրենք անգեղ ձորեն, ասեն ինչ են գդարում։ Իսկ նրանք, ովքեր բարձրաբար ուզում են իմ աչքերի մեջ նայելով դեսնեն ճշմարտությունը, այսեք ոչ Աստված եմ, ոչ Հիսուս եմ, բայց աչքեր ունեմ, որ Աստված եւ Հիսուսն աչունի, քանի նրանք խապում են ցեզ, իսկ ես չեմ խապում։ Ձեր դրամներով շատ բաներ պիտի գդարեմ։ Հասկացողներին շատ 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 բարելույստ,
չի ասկծողներին, քանի որ իրենց մեջ հայկական արյուն կա, եւ ես իրենց հայ եմ գոչում, ես իրենց ասեմ բարի Լուիս։ Աբուշի մեգը պիտի լաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, բարի Լուիս։